İnka zorakuç vela 2019 թվականի հունվարի 9-ին ուրախ դրամադրությամբ մենք ճանապարհեցինք թեպետ որ իմացանք Ղարաբաղը այդ պահը մի քիչ սպաներ ծաներ էր բայց փորձում ենք մենք զսպել ամուսինով ամուսնուս հետ էլ որ ամեն ինչ լավ կլինի խնդիր չկա էլի մատաղիս 6 ամիս այդ ուսումնական ծառայությունից հետո տեղափոխեցին Թալիշ ինքը հենց ամսի 27-ին առավոտյան 7-ից ոնց որ 10 զանգահարել էր անգամ ձայնի տոնի մեջ մի ակնարկ չի եղել որ ինչ-որ պատերազմ է սկսվել կամ ինչ-որ չգիտեմ այդ պահին տրիվոգայա արդեն դրական ոնց եք լավ եք պապան լավ է երեխուրիկները լավ են դրական ուղակի խոսած դաժե ոնց որ ասեց լավ չխանգարեմ ամջան քնի այդ օրվա ընթացքում կզանգի երեք օր լուր չկար ամսի 39-ին նոր զանգահարեց այսինքն ինքը չզանգահարեց ինչ որ մեկի միջոցով համարը փոխանցել էր որ զանգարային ասեն ամեն ինչ նորմալ է ամսի 1-ի կողմը արդեն մի փոքր ավելի բանով խոսացինք նոր այդ ժամանակից որ ասեցի ամեն ինչ տեղյակ ենք մենք գիտենք որ պատերազմը սկսվել որ ոչ Թալիշ կա ոչ Մադաղիս կա որտեղ էս ինչ է ոնց որ կատարվում ինքը ոնց որ նոր բան արեց որ դե որ այդքանը գիտեք ճիշտ գիտեք մենք հիմա ոնց որ անտառներում ենք թեթևակի ինք այդ պահին ասես երկու խոսքով նկարագրեց ես հետո իր մարտական ընկերոջից ավելի մանրամասնություն արդեն իմացա ինք ուղղակի այդ վաղ ես կատակով ասեցի զենքը օգտագործել ես որպեսի իր հետ որ ինչ որ մի բան ինքը գոնե ասի ասեց օգտագործել եմ փորձել եմ ընկերներիս եմ ասում եմ կյանքը բանանենք մեր վիրավոր հրամանատարին ենք վիրակապել կապ հաստատել ուղարկել ընկերները առանձին իմ հետ խոսում էին ասում են Դանիելը շատ շատ ուրախ տղա էր, պոզիտիվ տղա էր։ Բացարձակ նեղություն չէր տալի ոչ մեկին։ Անգամ նեղված, նեղ սրտված վիճակում լինում էին տղաները, ասում էր գալիս էր մի հատ ինչ-որ մի բան որ անում էր, բոլորիս այդ նեղված վիճակից հանում էր։ Ինքը շատ ուրախ երեխա եղել, ինքը մանկությունից էլ ազատ երեխա եղել, ուրախ երեխա եղել։ Բանած ակումբում ասովորել որպես ֆուտբոլիստ դարպասապահ եղել։ Միշտ հետևում էի, որպեսզի կարանար ինչ-որ մի բանի հասներ, բայց մեծացավ ինքը հասկացավ, որ իր կյանքը կարելի է դասավորել ուրիշ տեսանկյունով, դերասանական։ Ընդհանուր առմամբ ամբողջ նպատակները, ցանկությունները թատերական բանի հետ կապված, որտեղ շատ էր սիրում, գնում էր ստուդիա էր սպանան թատերական սովորում էր, միշտ հումորով, միշտ աշխատում էր բոլորի ինձ ընկերների ուրախությունը լիներ ու պապայի աշխատանքի հետ կապված նկարելու օպերատորական մոնտաժների ես լուսանկարիչ եմ ինքն է գալիս էր հետս որպես ասիստենտ ասեմ դա իրեն ավելի շատ օգնող ընկերներս ասում էին ով չէ ճանաչում ասում էր քո ասիստենտներ հետո Դանիելը որ գալիս էր ասում էր պապ սա զարմանում էին ասում էր ոնց ասենց մեծ տղա ունես ասում հա 80 կիլոմետր Թալիշից դեպի Մադաղիսով եղնիկների անտառներ են ոտքով գնացել որ նահանջը արդեն գրանցվել ընկերոջ հետ մարտական ընկերոջ հետ որ զրուցեցինք նոր փոքր մանրամասնեց որ ինքը որպես հրետանի պահելա 50-60 սենց հարվածային բանով պահելա որպես իրանց վերշերը կարողանա ընկերներին վիրավոր դուրս բերի ու Շնամու մարդկային ուժը ոչնչացվել, որպեսզի կարողանա իր անկերներին դուրս բերի։ Արդեն որ որոշակի երեխաները դուրս են եկել, հրամանատարի հետ միասին փորձել են արդեն նստեն մեքենան, որ գնան հարված ա եղել։ Նոր դրանից հետո արդեն իրանց հետևից մարդա ուղարկվել իջացրել են դեպի ոնց որ Ալաշան։ Այդ բայց մենք էդի հետագայում ենք իմանում, որ Ալաշանում են իրանք եղել։ 13-ին մենակ որ զանգահարեց, ասաց բարձրանում ենք հետ գրավելու։ Ասացի ինչ պիտի գրավեք։ Եթե չկա ոչինչ, դե ասես տենց է հրամանակը, պետք է գնանք վերցնելու։ Ու վերջի զանգը հետ էր առավոտ, նրանց հետո զանգ չեղավ։ Ընթացքում մենք փորձում էինք ինչ-որ կեր տարբեր միջոցներով ասենք կապ հաստատել տեղեկանալ, որտեղ հնարավոր չէ Դանիելը ինքը այն տեսակ ազնվություն էր, որ մի բան կաներ, որի մասին տեղեկացներ, բայց պարզվում է հենց այդ օրը եղել է շատ թեժ մարդ, բոլոր տեսակի օթային զենքեր ա օգտագործվել, որ իմ տղան հենց այդ օրը զոհվել է։ Բայց մենք տեղեկացվեցինք 20-21 օր հետո։ Ու ցավը նրանում էր, որ
հետո արդեն մարտական ընկերներից էս իմանում, որ բարձացրել են, ընդհանուր մի ժամ հետո իջացրել են երեխեքին զոհված, որի մեջ իմ տղան չի եղել, ու տղայիս գտելա ուղակի ինչ-որ մի հետ ախույս, որը մենք ընդհանուր առմամբ չգիտենք ինքը, ով էր գնացելա, տեսելա գրպանում բլոկնոտը, որ իրա քույրիկն էր նվիրել, հենց ծառայության առաջի օտպուսկի վախտ բաներ արել, նվիրել էր այդ հենց այդ բլոկնոտի մեջ, որ համարներ էր գրված եղել ու քույրիկի անունը, հայրեն տառերով իրա անունը բան, ասել էր հայա։ Ցավոտ էր այդ պահը շատ, երբ որ տեսնում ես բացի երեխայիցդ ընդամենը մի հեռախոս ու բլոկնոտ են փոխանցում, երազիս տեսա, թե ինքը ոնց ա զոհվել, որ մասում, ինչ դիրքով, ինչ հրթիրակոծությամբ, երբ որ ես հետախուզին ասեցի կարակ, ինչ-որ թղթի վրա նկարեք, մոտավոր իրա տեղակայված վայրը, իրա ինչ-որ մի բան, ասինք էսպես ա եղել, ինքը ուղղակի սենց արմացես, նայց ասեց, որտեղից գիտես, ես երազիս եմ տեսել, թե ոնց ա հրթիրակոծվել ու իրան հարվածել, ինքը էս դիրքով ընկել ա, ոնց որ ինքը ուզվեց ինձ իմ տղեն ամեն ինչ հայտնել ա իր հոգով։ Չգիտեմ, ինքը եկավ, բայց ուրիշ ձև եկավ, էս տուն մտավ, ծանր էր, շատ ծանր էր։ Իրա լուրի ընթացքում էլ հաջորդիվ ընկավ արդեն, որ իրա եղբայրը քրոջս տղան նույն ընթացքի մեջ, ոնց որ իրա լուրը եկավ ասա, որը որ այդ ընթացքում հայտակրկրվում էր ախպերս, ուր այանց լուր կա։ Մեկը մեկին ուղակի հանդիպել էին այդ ընթացքում, այդ Ալաշան այդ գյուղահատվածում էին հանդիպել, ուրախացել էին, զանգեցին ամեն մեկը, հավասար նույն օրը զանգում էին, նույն օրը լռում էին, բայց երբ որ իմացան կաշուտը վիրավորվել է, անկախ ինձանից ասեցի, ուրեմն դանելս չկա։ Վերջի օրերն էր իրա, որ խոսացել եմ, ասես պապճան, խնդրում եմ մենակ չգաս, այդ կխնդրեմ, ուրիշ ուշի բան չեմ ուզում, հանկարծ չերնես գաս, տղեկ ասում էին, ընկերական էիք էլ, ընկեր ես, դա ուտ հետ որ կանգնես, ընկեր ոնց որ լես, ասում եմ, եթե ընկեր էլ էի կողքը կլինի։ Իմ տղան երազիս եկավ, շատ հետաքրքիր էր, ինքը ամբողջ պատերազմը ցույց տվեց ինձ, դեռ մինչ լուրերն իմանալը, մինչ իմ ամուսինը, որ հիվանդանոցում հետաքրքրվում էր ու մի երկու տղաների հանդիպեց, նրանց նկարագրությունը ես արդեն երազով էի տեսել, թե ինչ հրթիրակոծություն ա եղել, ինքը ինձ երազով ցույց էր տալի հեռախոսով, որ մամ տես, այս ինչ ա եղել, ու հերթով ցույց տվեց իր ընկերների անունները, թվարկեց, որ ես չկա, այն չկա։ Ես այդ պահը այն, որ այնքան իրական էր, որ մենակ վրացեցի, բա դու ո՞նց ես, ինքը ուղղակի ժպտալով գրկեց, ասեց, ես լավ եմ, ինձ ոչինչ չի եղել։ Չգիտեմ, իրա մենակ լավը կարաս հիշես, իրա ինքը անգամ հիշելուց երբևէ ինքը թույլ չի տալի, տխրես, հուզվես, ինքը իրա տեսակով այդպիսին է, անգամ թեկուս հիմա էլ, ես միշտ ներկայով եմ խոսում իրա մասին, որովհետև իմ համար ինքը ներկայ է, ինձ հետ է, մեր հետ է, չգիտեմ, չի սիրե տխրել ինքը իրա տեսակով, անգամ զոհվել է, բայց իրա հոգին այդ տխրությունն անգամ չի փոխանցել, ինքը միշտ ուժ ա տվել, որ պիտի ուժեղ լինես, որովհետև ես այդպես եմ ուզում, իմ տղան միշտ այդպես էր ասում, ինքը միշտ ճպտում էր, ինքը միշտ ասում էր, ես միշտ ծիծաղալով պիտի լինեմ։ 3 2 1 2 Արքայն Դանիելյան, Տիմուրական Երթուղի ծրագրամարիս լսում եմ։ Հանդիսավոր երթուղում եմ, անձնավիրաբար ծառայել Հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը, եւ հանուն նրա չխնայել կյանքը, ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ